İçe kalak. Para ben toşakları varken yegan akne lavna havak felik. Mişte laran Rafael havak felik kameni. Դեմա գալու Արաֆի Հովանիսյանին։ Հա, հետո եկավ մի անգամ հաղթեց։ Ինչ հարցեր եք առաջադրելու, ինչ են։ Այն բանը առաջարկենք չի լինի։ Այն անգամ հաղթել էր 70%-ով, այն մարդուն տարան մոն վարիատվին ազատեց։ Այն ժամանակ հավատում եք, չէ՞ իրան։ Էլի հավատում եմ։ Հիմա ենք հավատում, բայց չեն թողում։ Բա հուսախապ չարեց ինքը ձեզ այն։ Չէ, բայց ի՞նչ տերանի, կռիվ տերանի։ Մի գագոյի մար կանչին ասին։ Վեշը է թվակի ապոչի քաշկալի գործերը։ Հավատում ենք գագոյին, լրիվ 100%։ Այս տարիքը չեն նստած, 80 տարեկան, ինչքան դեռ նստած։ Այսինքն ինչ առաջնորդ է լինի, ով էլ կհավթի, միևնույնն է, չեն տալու սրա իշխանությունը, որտեվ կյանքը մահու կռիվ է։ Եթե իշխանությունը փոխվի, շատ մարդ է գնալու։ Այս իշխող ուսակցությունից։ Բայց երկրի վիճակը ո՞նց է պատկերացնում, ո՞նց է լինի։ Այն ասենք, այն միջը մեռնենք բանաճը։ Դուք Okay. Ազատամիտ մարդիկ եք, թե ինչ որ կուսակցեք։ Արեք եք։ Անկախ լրագրողներ։ Անհարմար չեն զգում, այնտեղ ճառ էին ասում, այնտեղ փող էին բաժանում։ Սերժ Սարգսյանը հրապարակում, Հայկի հրապարակում։ Ճառ էր ասում, մեր շենքում փող էին բաժանում։ Դե դրանց ոչ դավեր է, ոչ բան կա, մենք չէ, ես ինքս չեմ հավատում։ Ո՞ւմ համար էին բաժանում, որ ընտրեք։ Ո՞ւմ համար էին։ Ընդունություն, Սարգսյանի համար։ Դուք էլ եք վերցրել։ Չէ, ես չեմ վերցրել, ես տանիքը մոտ չեք։ Տյաֆուն էիք ընտրել այն ժամանակ։ Ինչ։ Տյաֆուն էիք ընտրել։ Դե վերջը։ Չէ, նախնական բանն էր։ Հանդիպում էր այդտեղ, հանդրություն չէր։ Ես իրան էի ընտրել։ Դուք ինչ կասեք։ Երևակա եք ինչ որ ասելու այլ տղաներն ասեցին։ Նենց։ Սպասում եք երկուս։ Բաղբաղորվա գալիքին, բայց, իշխանապակություն չի լինում, չեն թողում, դե ձևը կփոխվի, բայց նույնները կմնան իշխանության գային, այսպես ասաց։ Հա, բայց ելք չկա ինչ-որ փոփոխություն։ Ելքը գիտեք ինչում է, ըստ երևույթին որոշ իշխանավորներ էլ պետք է մտածեն, որ եթե իրանց ժողովուրդը չի սիրում, չի հարգում, ժամանակն է։ Չեն գնալու սարգին։ Հա, ժամանակն է, հեռան է։